Nu măsini orenki nașagite. Imiacan zecutzoh, arta kin gortzeri nașarite, acal manatacan safarian. Hametzeg. Hazgan johvi, argeli poch nașaga, argeli patgan orner. Hazgan johvi vaveri asman nemner ca asnum ier cuazarxanek. Tva cani noiemberi xanis tora gervat. Hastane arpcan jev Europa can miutan micev. Հայաստանում եվրոպական միության առաքելության կարգավիճակի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, որը միտված է Հայաստանում եվրոպական միության քաղաքացիական առաքելության տեղակայման միջոցով տարածաշրջանում խաղաղության հաստատման և կայունության ապահովմանը։ Համաձայնագիրը տարածվում է Հայաստանում եվրոպական միության առաքելության և նրա անձնակազմի վրա և գործում է միայն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հեմասույն համաձայնագրով նախատեսված իր գործառույթների իրականացման ընթացքում գործում է անկախ։ Համաձայնագիրը կարգավորում է Հայաստանում ԵՄԱ առաքելության գործունեությունը, տարածվելով առաքելության և նրա անձնակազմի վրա և նախանշելով Հայաստանյության տարածքում առաքելության գործառույթները։ Առաքելության սահուն գործունեությունը կարգավորում է ոչ միայն ՀՀ Արևելյան սահմանների կայունության ապահովման, կարևորում է ոչ միայն ՀՀ Արևելյան սահմանների կայունության ապահովման, այլև ԵՄ Հայաստան քաղաքական հարաբերությունների մերձեցման ակնթաց գործընթացների տեսանկյունից։ Հայաստանի Հանրապետությունում ԵՄ առաքելությունը, այդ թվում դրա բաղադրատարերը, ստորաբաժանումները, գլխամասային գրասենյակները և անձնակազմը մաքսային և հարկային հարցերում Հայաստանի Հանրապետության իրավասու գերատեսչությունների կողմից դիտարկվել են որպես դիվանագիտական կարգավիճակ ունեցող ներկայացություն։ Համաձայնագրով հստակեցվում է նաև Հայաստանում ԵՄ առաքելության բնականոն գործունեության ապահովման ուղղված պատկան մարմինների գործառույթները Հայաստանի տարածքում սահմանի հատման տեղաշարժի ընթացակարգերի առաքելությանը տրվող արտոնություններն ու անձեռնմխելիությունը, ինչպես նաև քրեական իրավազորությունը, անվտանգությունը, տեղեկությունների հասարակության առնչվող այլ հարցեր։ ԵՄ խորհուրդը դեռևս 2022 թվականին Հայաստանի Հանրապետության հայցի հիման վրա կայացրեց աննախադեպ հրատապ որոշում, երկու ամիս ժամկետով Հայաստանի և Ադրբեջանի միջպետական սահմանին ԵՄ մշտադիր կարգման կարողությունների քաղաքացիական առաքելություն տեղակայելու վերաբերյալ։ Վերջինս տեղակայվեց Հայաստանի Արևելյան սահմանի երկայնքով 2022 թվականի հոկտեմբերի 20-ից դեկտեմբերի 19-ը էականորեն նպաստելով սահմանային իրավիճակի հարաբերական կայունացմանը։ Հաշվի առնելով Հայաստանի համար ստեղծված անվտանգային ռիսկերն ու երկրի արևելյան սահմանային իրավիճակի հավանական սրացման լուրջ վտանգը, հայկական կողմը դիմել էր Եվրոպական Միությանը, խնդրելով երկարացնել մշտադիր կարգման վերոշյալ առաքելության գործունեության ժամկետը։ Այդուհանդերձ, ելնելով նրանից, որ խնդրու առարկա առաքելության կազմը ձևավորվել էր Վրաստանում ԵՄ առաքելության անդամներից և տվյալ կազմով առաքելության գործողության ժամկետը հնարավոր է ներկայացնել միայն ևս երկու ամիս ժամկետով, ԵՄ կողմը հանդես եկավ բացառապես Հայաստանի համար նախատեսված մշտադիտակման քաղաքացիական առաքելություն ստեղծելու նախաձեռնությամբ։ Վերջինս ոչ միայն ողջունվեց Հայաստանի կողմից, այլև Հայաստանը լայնածավալ ջանքեր գործադրեց երկարաժամկետ առաքելություն ստեղծելու հարցում ԵՄ բոլոր անդամ պետությունների աջակցությունը ստանալու ուղղությամբ։ Այսպիսով 2021 թվականի հունվարի 23-ին ԵՄ խորհուրդը որոշում կայացրեց Հայաստանում տեղակայել ԵՄ մշտադիր կարգման նոր քաղաքացիական առաքելություն, վերջինիս մանդատի մեկնարկից 2 տարի ժամկետով։ Ավելին 2021 թվականի դեկտեմբերի 11-ին ԵՄ խորհուրդը որոշեց ընդլայնել քաղաքացիական առաքելության կազմը 138-ից հասցնելով 209-ի, ինչը հնարություն տվեց մեծացնել հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով առաքելության մշտադիտ կարգման կարողությունները։ Հայաստանում ԵՄ քաղաքացիական առաքելության տեղակայումը միտված է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման ու կայունության ապահովմանը։ Հայաստանը մեծապես կարևորում է ինչպես սույն, այնպես էլ Եվրոպական Միության հետ անվտանգային ոլորտում համագործակցության խորացման ուղված բոլոր նախաձեռնությունները։ Եվրոպական Միությունը մեկնակ տվել քաղաքացիական առաքելություններին
2003 թվականից ի վեր եվրոպական, աֆրիկյան, ասիական մի շարք երկրներում գործարկելով 37 քաղաքացիական ռազմական առաքելություններ։ Ներկայումս գործում է 21 առաքելություն, որոնցից 12-ը քաղաքացիական են, իսկ 9-ը ռազմական։ Հաշվերնելով նշվածը, կարող ենք ԱԺ կողմից 2023 թվականի նոյեմբերի 20-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջև Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի վերաբերյալ համաձայնագրի վավերացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում